Ահա եւ մեր թռչնակների առաջին զույգը։ Հայաստանի օթային տարածք մտնելուն պես հայկական օթակայանի երկնքում Հայաստանի կործանիչների առաջին թռիչքը ռուսական օթաչուական անձնակազմի էլիտայից։ Կործանիչներ, որոնք դուրս են ֆիզիկայի կանոններից, Սու-30 SM-երի մանևրելու գերբնական կարողությունը անհավանական պտույտներով, պիլոտաժային իսկական շոույով, օթաչուական գերդաստանի ներկայացուցիչ Ռուսաստանի հերոս օթաչու Ավերյանովի որդու փորձարկող օթաչու Եվգենի Ավերյանովի կատարմամբ։ Հայաստանի կործանիչ ավիացիայի պատմությունն է նոր էջից, առաջին անգամ Հայաստանը ունի բոլորովին նոր գործարանից մի քանի օր առաջ դուրս եկած գերժամանակակից բազմաֆունկցիոնալ կործանիչներ։ Այս ձեռքբերումը շրջադարձային նշանակություն ունի Հայաստանի հանրապետության անվտանգության, մեր ժողովրդի անվտանգության ապահովման գործում։ Գրագետ կառուցված եւ հավասարակշռված ռազմական ավիացիան կարող է ապահովել ճգունություն, մոբիլություն եւ մարտավարական լայն հնարավորություններ ավելի մեծ ծավալով, քան որևէ այլ զորատեսակ։ Տեխնիկական անգերազանցելի բնութագրերին կից այս գործանիշների քաղաքական կշիռն է, սա հերթական ռազմական գործարք չէ, սա այն գնումն է, որն իրավիճակ է փոխում։ Ռուս փորձագետների գնահատականն է։ Ռուսաստանը Հայաստանի կործանիչներն առաքում է ամենաշքեղ փաթեթավորմամբ, ռուս օթաչուները խցիկները բացելուն պես ծածանում են Հայաստանի դրոշը։ Կոմերսանտի տեղեկություններով Հայաստանն այս կործանիչների համար վճարել է ոչ թե արտահանման, այլ Ռուսաստանի ներքին գնով։ Վճարումը կատարվել է ռուսական 100 միլիոն դոլար վարկով եւ գործարքը ստորագրվել է ՀԱՊԿ-ի շրջանակում։ Господин премьер-министр, лечик спитателя. Со штурманом Дубровиным перегон выполнен успешно. Замечаний нет. Поздравляю с новыми самолетами. Այսօր Գյումրի հասան 4 կործանիչներ, Հայաստանը պատրաստվում է գնել եւս 8-ը ձևավորելով 1.5-ական էսկադրիլիա։ 130 SM կործանիչի եւ դրա սպասարկման համար պարտադիր անհրաժեշտ վերացուցիչ սարքերի միջին գինը 50 միլիոն դոլար է։ Ռազմական ավիացիան թանկարժեք ձեռքբերում է, բայց որքան էլ թանկ լինի հաղթանակի գինը, պարտության գինը բազմապատիկ ավելին է։ Հանի Ավետյան, ժամը լրատվական։